այժմ ելույթ կունենա Արագածոտնի մարզպետ Սերգեյ Մովսիսյանը, որը մեծագույն դեր է ունեցել Արագածոտնի մարզում վերջին 5 տարիներին իրականացված բոլոր բարեփոխումներում։ Պարոն Մովսիսյան, համեցեք, ողջունեք նրան։ Շնորհակալ եմ, պարոն Ռուբինյան։ Արագածոտնցիներ ջան, ողջունում եմ բոլորիդ։ Անկեղծ եմ ասում, անկեղծ, ես ձեզ շատ եմ սիրում։ Էս 8 տարվա մեջ ինչ ասես տեսանք։ Պատերազմ տեսանք, փոթորիկ տեսանք, արև տեսանք, քամի տեսանք։ Այսօր անձրև ենք տենում, որի համար ուրախ ենք։ Բայց այսօր կանգնած ենք պինդ բոլորով իրար կողքի, էս ունենք ու գիտեք խի, որովհետև մեկս մեկիս սիրում ենք, մեկս մեկիս հարգում ենք ու մենք պետությունն ենք սիրում ու մեր պետությանն ենք հարգում։ Ու ես այս 4 օրվա ընթացքում քարոզարշավ էի անում, պտտվում եմ տնետուն, որոշ բաներ եմ խոստվել, պիտի կարդամ, քանի որ պիտի ցիտեմ մեր ժողովրդի խոսքը, որը պիտի փոխանցեմ, որոշ խոսքեր հենց կոնկրետ վարչապետին ա ուղղված, ու ես խոսք եմ տվել, որ կցիտեմ, ու հիմա էլ ուղիղ եթերով գնում ա, որպեսզի համ խոսքս պահած լինեմ, համ էլ էս իմ ասած տրամաբանությունը, որ ժողովուրդ ու էլի ժողովուրդ սերը հենց էս բառերով ու էս վարվելակերպով ա որոշվում։ Ուրեմն էս ինչ ասում եմ, ցիտում եմ, ոչ մի բառ տառ էս կողմ էն կողմ արած չի, ընդ որում ուղիղ եթերում էդ ամեն ինչ չկա, Facebook-ում հանկարծ եթե լիքը հեսա մարդիկ կլինեն, եթե կասկածեն, կարան բացեն նայեն։ Ուրեմն մենք հոգով, սրտով ձեր հետ ենք, մեր վարչապետի հետ ենք։ Առաջին ղեկավարն ա եղել, որ մեր մոտ եղել ա, մեզ կարևորել ա։ Վարչապետին կասես, Համոն իրա նաֆարով քո կողքին ա, ոտդ գազից չթողես, բայց կասես, հա։ Պարոն վարչապետ, ասում եմ, Համո ջան, եթե հիմի չես լսում, հետո կլսես, փոխանցել եմ խոսքդ։ 10 ձեռ ունենամ, 10 ձեռով էլ Նիկոլին եմ ընտրելու։ Վարչապետը շատ համեստ ա, գրագետ, ու իրան մենք շատ ենք սիրում։ Տաք թունդրա հաց, կերեք, կերեք, որ մեր վարչապետն անցնի։ Ու էդ ասում ա մարդ, որ մենք ենք գնացել քարոզչության, բայց հացը մեզ տալիս ա, որ մենք էլ ընտրենք, որ անցնի մեր քաղաքական թիմը։ Էս բառերը, էս նախադասությունները երբեք փողով չես կարա առնես։ Մարդիկ, որ միշտ ամեն ինչը փողով առել են, իրանց թվում ա, որ սերն է կարաս առնես։ Սերը մենակ կարաս ձեռք բերես։ Ու կարաս ձեռք բերես մի դեպքում, եթե դու էլ ես դիմացինից սիրում։ Ու նաև երկու բառով էս մեր փոփոխությունների մասին կցանկանամ խոսամ։ Ուրեմն մեր մարզում կառավարություն համայնք համագործակցությունը բարձր մակարդակի վրա է։ Ես ուզում եմ դրա համար շնորհակալություն հայտնեմ մեր բոլոր համայնքի ղեկավարներին այդ լավ համագործակցության համար, որովհետև մի ձեռը ծափ չի տա։ Ու էս ծափահարություններն էլ նվիրում ենք իրանց։ Նաև մի խնդրանք, ոչ մեկ մեր պետությանը տեր չի կանգնի, բացի մեզնից։ Մենք մեր հույսը ամեն մեկս պիտի դնենք մեր վրեն։ Երբեմն ես դժգոհում եմ, լինելով մարզպետ, լինելով քաղաքական թիմի անդամ, ասում եմ, այս մեկը իրա գործը չի անում, ախպեր, տես պիտի չլինի, էլի։ Բայց մեկ-մեկ հենց հույսս դնում եմ մենակ իմ վրեն, ու ամեն մեկս մենակ մեր վրա պիտի դնենք ու այս հարցը սարքենք անձամբ մեր հարցը։ Այդ ժամանակ վստահ եմ, այս թեման մեկընդմիշտ կփակենք, կպրստենք։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ, ամեն մեկը սարքեք էսի ձեր հարցը ու պատասխանատվությունը ձեր վրա է, մեր պետության ապագայի պատասխանատվությունը անհատապես թե ներկա ու նաև հարգելի պատճառով բացակա մեր բոլոր քաղաքացիների վրա է։ Իմ խնդրանքն է, պատասխանատու ձևով ամսի 7-ին գնանք ընտրատեղամաս և վերցնենք քվեաթերթիկ համար 16-ը, որպեսզի 2026-ին արդարությունը արդարությունը, խաղաղությունը հաղթանակ տանի։ Եվ ուրեմն ընտրություններ 2026-ին քվեարկում եք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Շնորհակալ եմ, ձեր ցավը տանեմ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։